Օգտագործում եմ տոներներ, այս անգամ ձեռք եմ բերել այս lifting տոները, կոչվում է Retinol 24/7, դեմքի համար նախատեսված 1252 արտիկլով, նշեմ, որ Faberlic ֆիրմայից եմ ձեռք բերել։ Lifting տոնիկը դեմքի համար մաշկը դարձնում է զգալիորեն ավելի ձիգ և առաձգական, բաղադրության մեջ ռետինոլի նորարարական ձևի շնորհիվ այն աշխատում է մեղմ և անվտանգ, ուստի այն չի առաջացնում գրգռվածություն և հարմար է օրվա ցանկացած պահի օգտագործման համար։ Հարթեցնում և ձգում է մաշկը, նեղացնում է լայնացած ակոտիները և հարթեցնում է միկրոռելիեֆը, խթանում է սեփական կոլագենի, էլաստինի, լիպիդների և հիալուրոնթթվի արտադրությանը, ավարտում է մաշկի մաքրման գործընթացը, նախապատրաստում է այն հետագա խնամքի փուլերին և մեծացնում է դրանց արդյունավետությունը, հարմար է ինչպես առավոտյան թարմության և փայլի համար, այնպես էլ երեկոյան մաշկի ինտենսիվ վերականգնման և նորացման համար։ Ակտիվ համալիրը, որը հիմնված է լիպոսոմային ռետինոլի համադրության վրա արագ արդյունքի համար և թթվի եթերի վրա երկարատև ազդեցության համար, ապահովում է ընդգծված հակատարիքային ազդեցություն, ուրեմն ֆոսֆոլիպիդները մաշկը դարձնում են ավելի ձիգ և հարթ, կանխում են խոնավության կորուստը, աշխատում են որպես հաղորդիչ ջերմ, բարձրացնելով շիճուկների և քսուքների, ուրեմն, արդյունավետությունը։ Տրեհալոգը խորը խոնավեցնում է մաշկը, դանդաղեցնում է ծերացման գործընթացն, այն առաջանում է սթրեսի և շրջակա միջավայրի բացասական ազդեցության հետևանքով, իսկ կաթնաթթու խնամքով, ուրեմն, շերտազատում է մաշկը, հարթեցնում է մաշկը, երանգն ու հյուսվածքը։ Տեսեք, ինչ հետաքրքիր տարբերակներ եմ ընտրում Faberlic ֆիրմայից։ Այս տարբերակը նոր է, նոր է դուրս եկել, Retinol 24/7 շարքը նորարարական բանաձևեր են, որոնք հիմնված են մաքուր ռետինոլի վրա, ակտիվ միջոցները աշխատում են անընդհատ կերպարանափոխելով մաշկը և ցերեկը, և գիշերը։ Ձեր մաշկի երիտասարդության չափանիշն է ռետինոլի հետ կապված ցանկացած միջոց, ներառյալ Retinol 24/7 շարքը, խորհուրդ չի տրվում օգտագործել հղիության և կրծքով կերակրման ժամանակ։ Նշեմ, որ շատ հետաքրքիր ինքը բույր ունի, թեթև քաղցր բույր, բայց շատ հետաքրքիր է։ Այս շարքից էլի եմ տարբերակներ ընտրել, սա էլ հավանեցի, լինկը գտնելու եք նկարագրության բաժնում, չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ կգտնեք ընթացքում։ Իսկ եթե կհետաքրքրեն այն ապրանքատեսականները, որոնք որ ձեզ ներկայացնում եմ, որպես ինֆորմացիա դուք ինքներդ եք կարողանաք տիրապետել, ձեռք բերել, կմտնեք իմ YouTube-յան ալիք, այնտեղ տեղադրել եմ իմ Instagram-յան և Facebook-յան էջերը, կարող եք ինձ անձնական նամակ գրել, որ ուզում եք օգտվել, և ես ձեզ մեծ սիրով օգտվելու տարբերակը ձեզ ցույց կտամ, դուք ինքներդ եք կարողանաք ձեռք բերել այն ապրանքատեսականիները, որոնք որ հավանում եք այս ֆիրմայից և միգուցե ինֆորմացիա չունեք շատերի մասին կիրառման և օգտագործման տարբերակի համար, նույնպես ես ձեզ կարող եմ ինֆորմացիա հաղորդել։ Այսքանն էլ այս հետաքրքիր lifting տոների մասին դեմքի համար, տարիքային որևէ սահմանափակում այն չի տալիս, կարող եք օգտագործել, իսկ այսքանն էլ այս հետաքրքիր տոների մասին։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և հավանել վիդեոն։ Առայժմ։